եկեղեցին մեր ժողովրդինյանը, մենք այնանք, մենք այնանք Փառքու պատիվը հայ ազգի բարձրացնենք, փրկենք հայ ազգը չարից, որ հեշ մի հատ բոմբ կամ պատրոն Թուրքի կողմից դեպի Հայաստանը չկայնա, մտնի ու մեր զինվորներին վնաս չտա։ Ձեր ակցիան միայնակ եք իրականացնում, թե կապ ունեք այսօր եկեղեցու դեմ ակցիա իրականացող մարդկանց հետ։ Դե ճիշտ ասած ծաղինը ճանաչում եմ, պրոստե ժողովրդին չեն։ Այն մի քիչ Այսինքն դուք եւս այստեղ եք ի պաշտպանություն եկեղեցու։ Այո, այո, այո։ Եկեղեցուն պաշտպանելու համար։ Ես չգիտեմ ճիշտ ասած։ Ես նաբարո դեկել եմ, ես չեմ ուզում որ Հայաստանում ինչ-որ սեկտանտսկի դիվիզիոնը սկսի մեր եկեղեցու մեջ։ Ես ուզում եմ մեր եկեղեցին ամուր եղնել։ Եկեղեցու դեմ, դե մեր խաչը։ Մեր խաչը տեսնում եք, ժողովուրդ ջան։ Դուք ակցիաները բարբերաբար անում եք։ Հա, բարև ձեզ, բարև ձեզ։ 4-5 տարի անում եմ այդ կառավարության դեմ։ Մենք սկսել ենք օգնելով ժողովրդին 20 թվականին, երբ որ պանդեմիա էր, այդ վաղվանից ես Հայաստան մոտ 4-5 ամիս պասոստու կողքին Ռուսաստանի կանգնածի ժողովրդին օգնում եմ, ամեն օր 300 հոգի մարդ գալիս էր, որպեսզի իրանց օգտեի, կայնային իրանց ընտանիքները, գնային տարբեր պետություններ։ Առավոտվանից իրիկում ես միշտ մեր հայ ժողովրդին օգնել եմ, ամեն տարի եկել եմ, այդ նույն 20 թվականին դեկտեմբեր ամսին եկել էի, որպեսզի մեր զինվորների հարցը լուծենք, որ պլենից մեր զինվորներին կայնային քանենք։ Երբ որ մենք դիմում ենք միջազգային դատարան ՄԱԿ-ի, ուստամ ենք որոշումը, որ այդ պայմանագիրները անօրինակ են 1921 թվականում ստորագրել, մենք ադնավրիմենը այդ որոշումով կանանք դիմենք Եվրոպեյսկի Սուդ պո պրավամ չելովեկա ու մեր պլենինեից հանենք պլենից, որովհետև իրանց բռնել են ոչ թե Ադրբեջանի սահմանների մեջին, այլ Հայաստանի սահմանների մեջին։ Այդ նույն Էսորվանով եմ ասում, Էսորվանով եմ ասում, ես ուզում եմ, որ մեր եկեղեցին մեր կողքը կանգնի։ Դուք ասում եք 4 տարի է սկսել եք, հա, ասենց եկեղեցու կողքը։ Հա, ինչ պետք է կանգնի եկեղեցու կողքը։ Կներեք, ես միշտ եմ կանգնել եմ։ Ես 2019 թվականից Հայաստանում Պաստայանի կառավարության դիմացին ակցիաներ եմ անցկացրել, Գարեգին Նժդեի, որ արձանը չքանդեն, որ Վահան Բադասյանին վեկալեն, ազատեն, որպեսզի Հայաստանի մեջ բերեն Սպյուրք պրոյեկտը, որը սարքելու է Հայաստանը պոլնեսյու անկախ լյուբոյ վնեշնի դավլենյայից, թե Ռուսաստանի կողմից, թե Զապդի կողմից, տարբերություն չկա, մեր Հայաստանը պետք է լինի անկախ, որպեսզի մեզ կողքից հեշմի մեկը չկայնա, ասի ես պտի անեք, են պտի անեք։ Ես իմ միտքը, գիտեք ինչումն է, տամ իմ հայ ժողովրդին հնարավորություն, որ իրանք որոշեն իրանց ապագան, ոչ թե ինչ-որ մի հոգի, որ նստում է կառավարության մեջ։ Ասատրում եմ, ազգային ժողովում այն հարցերը, ինչ որ քննարկվելու են, լյուբոյ հայ ապրող Հայաստանում, արտասահմանում, համաձայնադրա հետ թե չէ, այդ վաղթը ոչ Ռուսաստանը մեզ կարա զաստավետանի, որ մենք ինչ-որ մի բան անենք, ոչ էլ ոչ Անգլիան, ոչ Ֆրանսիան, ոչ Գերմանիան։ Եկեղեցին այսօր վարող ժողովուրդ ջան, եկեղեցին ոնց որ 1703 թվականում, ոնց որ մի վարկյան, ոնց որ 1703 թվականում մեր ագվանի եկեղեցին, Արցախի, ոնց որ դիմելա, որպեսզի մեր հայ ազգը փրկեն, որ օգնեն մեր հայ ազգին, այդ նույն ձևով էլ ասում եմ, որ այսօր վարով մեր եկեղեցին մեր հայ ազգի թասիբը քաշի։ Շնորհակալություն։